Բարև բոլորին, Ժորժ ջան, դուք կրկին գտնվում եք Black TV-ի ալիքում, ու մենք այսօր խաղում ենք նոր Granny Spider։ Մի քիչ էս նկարը նայելուց, նկարի նայելուց ջանս փշաքաղվումը։ Մի հատ արծ, Granny գլուխը ուրա։ Փոխր է շիլնում էր դզեց, իմ սիրած մասնը։ Դե ինչ, ասենք առաջ տենանք ինչ անում, Ժորժ ջան ասում նես փշաքաղվա այդ նկարից։ Կողիցել ես պստի Spider-Man-ի խաղալիքներ լինում մտնում։ Ժորժան, հիշեցնեմ իմ թիրախի մասին, ցինց երազանքի ավել ճիշտ, որ մինչև նոր տարի կամ մինչև իմ ծնդը, որ նոր տարուց 4 օր հետո է, անցած գրենի վիդեոյի մասել էի, գոնե հասնենք 100 բաժանորդ, շատ բան չեմ ուզում, ցինց գնում ընդամենը մի հատ ծխմեք այդ կարմիր կոճակին, ուրեսի ձևո, այ Եթե դուք էլ եք փշակաղում ես ինայլուց, դերեք լայք, կամ գրեք կոմենտներում, Ժորժը ասում, այ դուրը սիրունը, այ եսի ուրիշ բան, նկարները լավն են, եսի վենոմն է, ես սև ու կարմին, չէ լավ եկը, վախր ես չավ ես տեղը, ճիշտ ես տեղի է չէի ես, տատի, ես քեզ եմ ուզում տենամ, Մտնեմ Արեսի ձևա Հելու հատ ականջները նայակ Մասկի տակից ականջները դուս է եկե Արա լավ Առաջի մահնել ունենք Սենց սկզբիս մերա որ էլ իրար հետևից չմերնենք Արանք մեջ սենց Այ Չէ լավ եք պահուկը Այսինքն սարդ մարդ է Սուպեր հերոս է, ինքն չանձի ուզում վատություն այդ զելնի։ Ուսիք ժողորդ, զզելա չէ հետա կրկիրիշ տեսքունի սարդ մարդու սարդը։ Ես ովա։ Նա ուշի նկան է, միս։ Գրենի սարդիկ էրնա։ Բան չեմ ջոգում արա իշկա չկա։ Ինքան բանով ծած մեջը։ Է, նկարները Բայց այս ատմոսֆերան լավն է, Հելոյինի խաղ այսի։ Այս մասել եկնք Մարվելի բազա այսի, չէ լավ եք պահուկի սենյակն է ուղակի։ Թզույց այս նշոնը։ Այսին, արայլ, էստե այդ անանասները ինձ հիշում եմ, որ ստե մի հատ էլին Սպանջբոբը լնելի է։ Մի հատ Սպանջբոբի դավադրություն կա ստե։ Որա դոզես վերջապես առաջին անգամն է որ նորմալ բան է տելևիզորով ցույց տվում։ Արա սվեր, ոնց կարա ասես բան լինի։ Երկու ավտոյի վեշ մի անգամից իրար կող։ Վե, ձեր է կարում, բերեք դա ընկելի բագոտա։ Չէ, շատ լավ է։ Նկարները այդքան շատ չի, ոչ ճոգ ես ինչ ես անում։ Մեկը թարս, մեկը ճիշտ։ Լավ։ Ատմոսֆերան շատ ցենց ուսերն ասած ջուտկի է։ Օ Բեթմենին կա Բեթմոբիլ էսի Սպայդմոբիլն է։ Մեջն է սարդեր։ Քեզ ինչ։ Ելի չեմ։ Ոյ։ Այդ ես չի։ Օրա սամունան ինչ ձևա։ Ու դզեց։ Բայց ես ինչ սուպերներ ասա դու ով ես ապեր։ Օպ, չէ, չէ։ Արա, ժորդ, մեծնց միտք ունեմ, հետաքրքիր, բերեք իրագործենք։ Տեսնենք հնարավոր է, բայց էլի վերջում մեռնելու ենք մեկը, մեզի հենց էդ էլ պետք է, որ վերջի սպանելը տենանք։ Այս վիդեոյում ինչ լինի, ես չեմ լինելու եմ վերևից են գնում, մեռնելու համար։ Նայք։ Սպասում այս են շուխուր ենք անում գրանին գաստե դուս է կավարդեն, դուրը պագինք Եթե այս ենք ծում Պախկվում ենք դրան հետև ես բացում պագում ենք երեսին Հիշկան դեպիլ այս գրանին լուրջ եմ ասում Հվե, լարջկ այսը Դուրը բացեց եկավ մենք հետևով պախանքի Ել է իմ մոց ես բան չերել է, կադրերի համար լայք դրեք,
գրությունը օրը ոստին սիրում նո, բայց ճիշտ է շատ է, բայց սազմը օրինակ ինչ եմ վերջը երևում է միզը շատ լավն է գրանի Սպայդերմենը այս անանասները մի քիչ օհո երկաթե մարդու գծագրերը ֆրիկը Ջորդ, գիտեք ինչի եք էստե։ Մտածում էի կարող են սարդի բանալ ինքնեմ։ Չկա, բայց արա ֆլեշն այսի։ Վա, սարդի բանալ նոր արա։ Որդից եմ ինքնենք այդ բանալին։ Օպա, մեր էքսպերիմենտին ասնենք։ Անցած վիդեոյի մասեցի անենք դեն։ Ուր, հիստերիկ ես դու աղջիկ ջան։ Spider Girl nice. Ara fort gelni bats et banalin. Mi ope. Chagu cho vor de gelni. Kornvela mirar arten. Anzi thuma yete. Ana ne chagu chov kareli entege jartelen taghtagnerov Slender-nei moti. Este dejvar chagu chovni. Լավ սարդին չկարենանք տենանք հոգ սպանենք գրենին ու հանգիստ կֆրֆրանք մեր մոր այստե մի քիչ կա այդ նկարների շատացումը կարմիր մի բան փոխվել այլի եթե այս կոմը մի քիչ նկարները տեն շատ չանեին ճիշտ այս նկարները այն ձև չի որ խառնես ձևը արա շոտը որ դեր դրել վը Ես ես կողն եմ սխմում, սպիտակավ, այս էլ, մազերը կապուտա, ըհը չի բագվում գրենին, սիվեկալ ես էլա, ասում եմ ես էլա, գրենից ազատվանք, օրա ես մի հատ լայվ խակ ունեմ, ավետի հա հետոք փորձենք, ոնց բացենք են տաղտակների տեղ առանց, Չագուչի Կարող ես դելնի է ծարդի բանալին Ուշադիր չեմ էլ է Լավ էլ է ուշադիր ասնում չեմ էլ է Վայդ արա Մենք ստեն այրենք Գիտեմ հա Միսն ամենակ Միսը պայնք զերները չի գա Մայնկրաֆթի պես Չնես Մայնկրաֆթի սարդ է ինչ ուտում Մեզի Ստե ես չեմ բացե։ Մաստեր քեյարը ես ոտ բալնիքից ոնց եմ զզվում։ Ուղակի զզվում եմ։ Ահա դեն, չի սպանի այդ խեղջ կարանին։ Մինչ պտի անեմ։ Ոչ մի բան չկա։ Ոպա, այստե ձի մի բան ուշում այլի, որ կարողա չարգո չեք տնենք։ Ասորեն էլ լայվ խակ չի լինի։ Մի չագուչով ավելի արագա Արա չեմ տեղերը փոխես կնոգիքի է Պտի աչկոմ է լնի, էտի ինչա դրած ես իմ հուր Սկի մեջ տեղը չի, սկի ծաղկոմը չի ես իմ հուր, ոպա Արա թե Թե չի գիտեի, որ չագուչ եք տալու ինձ Նա վարակ Արա բավորոն դե չ Չագուչը կտամ գրենի, այլ ի գրենի, ձիտված անունը խառնեցի, չագուչը կտամ գրենի գլխին, եթե սարդի բանան չգտանք, հաստատ Սլենդերնայի հոգին կկանչենք, որնոք ընձի շատ է տակրքիրա, ինչ տես կունենա, այնակ է Սպայդերմենի մեջի Սլենդերնայի հոգին, չենք ջարդելու ես տարածքը, ոչ մի դեպքում, սարդի բանալի, այլ Ես էլ արջուկի հետևից մի խոսքով Շատ ես թափված եմ ես ձեր կազմակերպությունից Ձեր են առնում ուղղակի արա Թե սպասեին գրենին մի հատ էլ անջատեինք նոր արջուկը վեկալ էինք ես դուխով Արա ես արջուկին չեմ տեսել է կայնի Մորացել էի արա
Vaftiz ets. Չգիտեմ ճիշտ եմ անում թե սխալ, բայց դե վրազ անենք, սկսես չֆռալ էկրանը, սիմ դուրը չի գալի, բայց խի արա, արջուկի հետ կապ ունեն, հետի չեմ ջոգում, սկսեց էկրանը չէ թալ աջ, որը մենակ թե արջուկը կորած չլինի էլի, թե չէ լնում տենց. Չէ, ուզում եմ Սլենդերնը օքին տենը միշտ տեսք ունի ուղղակի։ Օն ամբեր եմ։ Արա սկսես նորմալ ֆռալ, այն վաղ թխի չֆռած արա։ Արբալետ, արբալետը, որ դեմ գցե արբալետ։ Արբալետ։ Ստե չէր ես անցած վիդեոյի մեր հետ կոմնգի։ Արա ու դեմ գցե արբալետը։ Վերքերը կամ իմ հիշողությունն է վատը, կամ արբալետը ուղղակի անհետացրա, կամ էլ ես քորեմ։ Վայ, արստե սպանեցի գրենին արբալետը, բայց որ դե գցինք, ասենք, արա որ դե պտի գցինք, գցած լինենք։ Սլենդերն էին տենալ ու ույսն էլ կործրինք, էլ ավիշտ տարբերակներ կան, հարստեի վազն էլ չկա, ասի մի բան վեկալ եմ գրենի խեղթեմ, լավ բերեք փորձենք, բայց ոնց արայի, ուրոք դու ինչ գործ ունես թե արա, հի, մանշն որկ, արագ իշնենք ներքև, թե չջոգի ուրենք, Ձմերուկ, ճիշտ է նման չի ձմերուկի, բայց դե, թու, ոչ մի բան չհասցրեցինք, ոչ մի էքսպերիմենտ չարեցինք, բայց ասեմ մարակ ես խաղի իմ դուրը շատ եկավ, օրելիստ է ով ասպանում, աղքերը, ոնց եմ զզվում արդեն ես գրնից, Արը միք շկրիացի վելի, արը ամեն անգամ նույն բանը ոնց կարելի ակրկնել, ոյք ուլը մազրը նայք, հետևից կապոտ մազրը դուսայիք է, դեպ, հաջողություն, արը դաժահարը զբացելու էլ դից ասվան, չեմ ճոգում ես, արդեն զզված է արդեն արայիը, հլնեց թե ուշադիր նայք, դուք տենում եք գրենի գլուխ, արը ուրա գլուխը տարա, Ան գլուխ սարդավորնա, թե ինչ հաջողություն կանդիպենք, դրեք լայքեր բաժանորդագրվեք ալիքին, ոյս իմ սիրած մասը, չեղք, թե ինչ հաջողություն։